Ինքնուրույն երբեք չքայլած 26-ամյա Հովանես Գրիգորյանին դժվարությունները չեն կոտրել։ 11-ամսականում պոլիոմելիտի հետևանքով զրկվել է քայլելու ունակությունից։ Հովանես Նարագածոտնի մարզի Խասախ գյուղում է ապրում։ Փոքրուց առանձնահատուկ հետաքրքրություն է ունեցել տեսանկարահանող սարքերի և համակարգչի նկատմամբ։ Դպրոցն ավարտելուց հետո սովորել է վիդեոմոնտաժ։ Աշխատանք գտնելու հիմնական խոչընդոտը դարձել է սայլակով տեղաշարժվելը։ Պետությունը պիտի նախ եւ առաջ իր վրա վերկալի այդ վերելակների հարցը, թե քարտակների։ Բացի այդ, պետք է փոխվի մտածելակերպը։ Գործատուները թյուր կարծիք ունեն հաշվանդամություն ունեցողների մասին։ Մտածում եմ, որ հաշվանդամը չի կարող ինչ-որ մի բան անի, չի կարող աշխատի, չի կարող օգտակար լինի, բայց սխալ եմ մտածում։ Պետք է կոտրել այդ ամենակարևոր սխալը, որ հաշմանդամություն ունեցող անձին գործի վերցնելը, դա բեռ է։ 2006 թվականից Ունիսոն հասարակական կազմակերպությունը ոչ պաշտոնապես զբաղվածության կենտրոն է ձևավորել։ Ներկայում 600-ից ավելի անձ գրանցված է իրենց բազայում։ Անցյալ տարի 100-ից ավելի հաշմանդամություն ունեցող անձի տեղավորել են աշխատանքի։ Վիճակագրությունը փաստում է, որ հաշմանդամություն ունեցող աշխատակիցների մեջ արտահոսքը կադրերի շատ ավելի քիչ է, քան ոչ հաշմանդամների մեջ։ 2014 թվականին ընդունված զբաղվածության մասին օրենքով ներդրվեց քվոտավորումը, որի համաձայն 100 և ավելի աշխատակից ունեցող պետական հաստատություններում 3%-ի, իսկ մասնավորներում 1%-ի չափով պետք է ապահովվի հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածությունը։ Պետական հաստատություններում մասամբ պահանջը կատարվել է, իսկ մասնավորների համար 2016-ը հաշվարկային տարի է։ Նախատեսվում է հաշմանդամություն ունեցող 100 հոգու տեղավորել աշխատանքի։ Նվազան այդքան, որտև կան կազմակերպություններ, որոնք որ այս պահի դրությամբ դեռևս չեն կատարել քվոտայի պահանջը իրենց աշխատողների 3%-ի չափով։ Մինչև հաջորդ տարվա փետրվարը հաստատությունները պետք է կատարեն քվոտայի պահանջը, հակառակ դեպքում պատասխանատվության կենթարկվեն։ Կազմակերպությունը պետք է վճարի մասանում, իսկ մասաման չափը կազմում է 300 000 դրամ մեկ չկատարված քվոտայի պահանջը չկատարած աշխատատեղի հաշվով։ Պաշտոնական տվյալներով Հայաստանում 200 000-ից ավելի հաշմանդամություն ունեցող անձ կա, 2000 անձ այժմ գրանցված է զբաղվածության գործակալությունում։